92 թվականին մայիսին ես ասել եմ, ոչ մի մզկիթի, ոչ ոք չկպնի, ոչ այստեղ, ոչ էլ Աղդամում։ Սա մեր պատմության անբաժանելի մասն է, եւ մենք սիրով առերեսվում ենք մեր պատմության հետ։ Շուշիի Գոհարտիկ նոչ վերին մզկիթի վերականգնումը ավարտվել է 12 իրանցի մասնագետների շնորհիվ։ Վերականգնվել է նաև մզկիթի հարևանությամբ գտնվող մեդրեսեի շենքը, կառուցվել է պուրակ։ Շուշան Արցախի կարևոր մշակութային կենտրոնն է, որը պետք է պահպանվի եւ զարգանա, եւ դրա համար մենք պիտի ցույց տանք մեր արժեքների տարբերությունը։ Մենք մեր արժեքների մեջ ամեն ինչ չգտնում հայկական հողի վրա, նա մերն է, եւ ինչ որ մենք պիտի անենք, մենք պահպանենք եւ հարգենք պատմությունը։ Հայ-իրանական գիտամշակութային կենտրոնի բացմանը ներկա էր նաև Արցախի հանրապետության նախագահ Պակո Սահակյանը։ Նա լիահույս է, որ կենտրոնը կարևոր դեր կունենա հայ-իրանական կապերի ամրապնդման գործում, միջկրոնական եւ քաղաքակրթական երկխոսության հարթակ կլինի։ Այս կենտրոնը անձամբ ինձ համար որպես արևելագետ նույնպես հետաքրքիր է, եւ վստահ եմ, որ արդեն երբ որ նախարար չեմ լինի, այստեղ որպես մասնագետ կայցել եմ եւ ավելի լուրջ ուսումնասիրություն կիրականացնեմ։ Պատերազմի վնասները վերացվել են 2014-ից մեկնարկած վերականգնման ընթացքում։ Կառույցը իրանական է, մասնագետները ոչ մի կասկած չունեն։ Մզկիթը լիովին իրանական շիայական կրոնամշակութային շերտի օրինակներից է։ Մզկիթում ոչ արձանագրություններում, ոչ տարբեր աշխատություններում որևէ ադրբեջանական, որևէ թուրքական տառ անգամ մենք չենք հանդիպել։ Քաղաքի համար դրական, որպես զբոսաշրջության կենտրոն Շուշին եկող գնացողների համար նորմալ է։ Եվ որպես պատմամշակութային արժեք ունեցող շենք պետք է վերականգնվել, իսկ եթե դանք նրան, որ Պարսկաստանում են մեր եկեղեցիներն են վերանորոգվում, իհարկե թող լինի էլի շենքը որպես պատմամշակութային շենք։ Իհարկե, որպես շուշացի ես հպարտեմ, որ մեր Շուշին օր-օրի վերականգնվում է։ Եկուզ մենք քրիստոնյա ենք, բայց դե պիտի հարգենք մնացած ազգերի կուլտուրան։ Ո՞տ մեր հարևաննա, երկիրնա եւ մեր հարաբերությունը լավ։ Դրա համար ես դրական եմ գտնում այս ձեւի քայլին կատարը։ Այո, ինչու՞ չէ։ Դա դրական է, հաճելի է։ Դա մեր պատմական ժառանգությունն է, մեր պապերը եթե թողել են, մենք պարտավոր ենք։ Ուզած չուզած պետք է մենք համաձայնվենք, որտեղ մեր պապերը ավելի ճիշտ կյանքով են ապրել, քան թե մենք։ Իրանք հացը ստացել են, եզով վարել են, մանգանով հնձել են, արկանքով աղել են, եթե իրանք թողել են, որ մեր նախահայրները թողել են մզկիթ կառուցի Գոհրակ աղայի, ուրեմն մենք պարտավոր ենք որպես պատմամշակութային ժառանգույթ, մենք պարտավոր ենք դա ընդունել։ Դե իհարկե Աստծո տունն է, ուրիշ ոչ մի բան ես չեմ կարացա, ես ինքս Եհովայի վկայում։ Դրա համար ես դեմ չեմ լինի երբեք, ուրախ եմ վերականգնվելու։